եթերում իր աշխատանքն է շարունակում Ազատություն TV-ին, թողարկման այս հատվածում տաղավարում կզրուցենք Հայազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ, Երևանից արդեն նախկին պատգամավոր դարձած Արամ Մանուկյանի հետ, բարև ձեզ պարոն Մանուկյան։ Իսկ միգուցե ապագա պատգամավորի։ Միգուցե, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մանուկյան, ինչ է այս քաղաքական ընդհանուր այսպես թեմաների խորհրդարանում տիրող այսպես զարգացումներին անդրադառնալը նախ կոնկրետ ձեր կուսակցության առաջնորդի հասցեին հնչած հայտարարությունների մասով մի փոքրիկ անդրադառնանք։ Երեկ նախագահ Սերժ Սարգսյանը ազգային ժողովում իր ելույթի մի մասը նվիրեց նաև Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցին, ըստ էության հերակակարգով հակադարձելով հենց Հայազգային կոնգրես կուսակցության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, եւ Սերժ Սարգսյանը մասնավորապես ասաց, որ նախընտրական այս շրջանում փորձարվեց նախկինում բանակցված այդ փաստաթուղթը կրկին քննարկման առարկա դարձնել եւ ասաց, որ պնդելով, թե այդ նախկինում քննարկված փաստաթուղթը հանգուցալուծման բանալի է, առնվազն այսպես իրականության դեմ մեղանչել է։ Շնորհակալ եմ, ձեր հարցին անշուշտ կանրադառնամ, բայց ուզում եմ չպատասխանելու ձեր հարցին շնորհակալություն հայտնել ձեզ այն ժուրնալիստներին, որոնք այս վերջի երկու ընտրությունների ընթացքում պահել են իրենց հերոսի նման, առանց չափազանցացնելու մտել են արջի որջը, ճշմարտությունը նկարահանելու ժողովրդին ցույց տալու համար ամեն ինչ արել են։ Իսկապես շնորհակալություն Սիսակ ձեզ, Հովանեսին, ուզում եմ անպայման Արփի Մախսուդյանին նշել է իր այդ կատարված իշխանական այլանդակության մասին քննադատելով դա եւ ասել, որ մենք հետեւողական ենք լինելու, չենք թողնի հատուկ ենք մնացած ազատ ժուրնալիստերին հետապնդեն, դա այսպես ասեմ, իր հասարակության լուսարձակներն են եւ կրիվ կտանք ձեզ համար, սա ոչ թե նրա համար, որ այսպես բան ձեր մոտ է։ Այդ մեկ, մյուսը, Սերժ Սարգսյանի ելույթին մենք ավելի մանրամասն, ավելի մասնագիտորեն կանրադառնանք։ Ես դրա մասնագետը չեմ, ես նեղ մասնագետը չեմ Ղարաբաղյան հարցի այն մասնավոր հարցերի, հատկապես փաստաթղթերի, կլինի Լևոն Տեր-Պետրոսյանը։ Չեմ կարող առաջին նախագահ ինքը կորոշի ինչպես արձագանքել կամ ով արձագանքի։ Դա կլինի նախընտրական շրջանում այդ թեզը նաև դուք։ Հիմա իմ մտածումները, որոնք ավելի շատ քաղաքական են, այսպես նեղ մասնագիտական չեն, ես երբեք չեմ համարցակվել մտնել այդ փաստաթղթերի խութեր, ես չեմ համարում ինձ մասնագետ, կարող եմ ասել մի քանի քաղաքական ուղակի նկատառումներ։ Նախ ինձ համար տարօրինակ էր, որ Սերժ Սարգսյանը հիմա հայտարարում է, որ ուզում է անդրադառնալ երկու ամիս հնչած մտքերին, գաղափարներին, որը որպես նախընտրական էր։ Բարի լինի այն դեպքում, երբ ձեր ուժը խորհրդան չի հայտնվել։ Հայ, իհարկե, բարի լինի ընտրություններից առաջ ուղորդեր մեր ժողովրդին, մեր առաջ սխալների, մեր առաջ պարտվողական, այսպես ասած, հայտարարությունների համար, դա լուրջ չի, որ մոտեցումը եղել է երկու ամիս առաջ, այլ չեմ ասում դեկտեմբերի 17-ին եղել Տեր-Պետրոսյանի հայտնի ելույթը, առավել ևս, որ ձեզ թիվ կասեմ հիմա, Տեր-Պետրոսյանի ելույթը, հեռուստատեսային միայն ելույթը, մոտավորապես 300,000 դիտում է ունեցել, թող Սերժ Սարգսյանի դիտումը 3000 դիտում ունենա, 100 անգամ պակաս, եւ նոր գա այսպես քաղաքական մեդան, հա, տեսակետների բանավեճի գա։ Այնպես որ ինքը զրկել է մեր ժողովրդին այդ իր հանճարեղ բաներից, հիմնավորելու թե ինչքան սխալ է եղել Տեր-Պետրոսյանի մոտեցումը, որը հնչել է կրկնում եմ 1-4 ամիս առաջ, 1-2 ամիս առաջ, հաջորդը։ Ես ստիպված կարդացել եմ ելույթը, պարտավոր եմ կարդալ, եւ Սերժ Սարգսյանին կարող էինք մեղադրել, ասենք, կոռուպցիայի մեջ, իշխանատենչության մեջ, իշխանագողության մեջ, փողասիրության մեջ, բայց ես առաջ անգամ եմ ձեր անլրջություն տեսնում։ Այն ինչ որ այդ ելույթի մեջ գնում է, 4 միլիոն բնակչություն, 50 տարվա ծրագիր, լավ, այդ մարդուն այդ նյութ տվողներն են այդպես անլուրջ, թե իրեն բան են անում։ Ձեր կտրությամբ իհարկե Ղարաբաղի մասով 1-2 հարց ամեն դեպքում Ղարաբաղի մասով ես հետևյալը կասեմ։ Տեսեք, քանի որ նախընտրական շրջանում, ինչպես ասեցի, դուք եք նաև այսպես նախընտրական հանդիպումների ժամանակ ասում, որ սա լուսման լավագույն տարբերակն է, այո։ Հիմա նույն նախագահ Սերժ Սարգսյանն ասում է, որ այդ առաջարկը, որը որ 97 թվականին է բանակցվել, դա անգամ չէր հավակնում դառնալ հանգուցալուծման այսպես փաստաթուղթ, այլ ըստ էության զինադատարի նոր տեսակեր, այսինքն մի բան, որը որ ըստ էության ասվում է այն, որ դուք նախընտրական շրջանում այն ինչ որ կարողանում եք
ընտրողներին, այնքան էլ ճիշտ չէ։ Նորից եմ ասում, թող բարի լինես շուտ ասել, որ քաղաքացին հանկարծ շփոթված մեջ չքվիարկեր, էլի, թե չամող ժողովուրդ կարող է մեզ քվիարկեր ու ինքը մնար այսպես բարձր ճշմարտությունը ժողովրդին չհայտնած։ Այդ մեկ։ Երկրորդ, անդրդություն ես գիտեք որտեղ եմ տեսնում։ Այն որ որոշ քաղաքական գործիչներ, չգիտեմ, երևացողներ, Երևանի ցանկություն ունեցողներ պորոտախոսությամբ զբաղվում են, այդ նորմալ է համարում։ Բայց այն որ երկրի առաջին դեմքը կարա այս նեղ վիճակին, այս սահմանի վրա ամեն օր զոհ ունենալով, այս վիճակի մեջ պորոտախոսությամբ հաղթանակներ արձանագրի Ադրբեջանի նկատմամբ, դա լուրջ չեմ համարում։ Վախենում եմ այդ անլրջությունից, ինչպես են վերաբերում իրենք այսօրվա սիտուացիային, այսօրվա վիճակին։ Ավելին ասեմ, այս մի քանի օրը մտահոգությունս այն է, որ Ադրբեջանը կարող է վերցնել այն նախաձեռնությունը, որ ինքը գնում է բանակցությունների, ինքը կողմ է բանակցությունների, ինքը կողմ է խաղաղության, ինչ արդեն Մամեդյարևն արել է։ Եվ միջազգային կառույցները ներկայացնի, որ Ադրբեջանը պատրաստ է բանակցությունների, իսկ Հայաստանը պատրաստ չի բանակցությունների։ Այստեղ մենք կկորցնենք։ Պարմարական, դա ես մեկատունեմ նախատրական շրջանում, ենթադրենք ես որպես ընտրող էի, լսում էի ձեզ, և դուք ասում էիք, որ կա այսպիսի տարբերակ, որը ամենաճիշտ, ամենաարդյունավետ լուծման տարբերակն է։ Այո։ Հիմա երկրի առաջին դեմքի մակարդակով ասում է, որ այդ տարբերակը անգամ չէր հավակում դառնալ հանգուցալուծում։ Ուզում հասկանամ, ես որպես ընտրող կամ մյուս ընտրողները ստեղության հիմա խաբված էին։ Մենք հիմա էլ ենք պնդում, այնտեղ մի ճիշտ բան ասել է Սերժ Սարգսյանը, որ ծամանում է թիվ մեկ խնդիրը Հայաստանի քաղաքական դաշտում, և այս սերունդը այդ խնդիրը լուծելու է, դա իսկապես դրական։ Իսկ ձեր ասած, մենք հիմա էլ ենք պնդում, մենք ոչ թե էլեմենտների վրա ենք շեշտադրումներ անում, մենք խնդիրը դնում ենք խնդրի լուծման կարևորության վրա և դրա նկատմամբ հետևողականություն հանդես բերելու վրա։ Հիմա էլ մենք պնդում ենք, որ Հայաստանի պատրաստակամությունը և այդ պատրաստակամության մասին հայտնելը խաղաղ բանակցության և փոզիչմային լուծման թիվ մեկ լուծումն է և միակ լուծումը։ Ցավոք սրտի, մենք չենք զգում այդ քաղաքական ուժի Սերժ Սարգսյանի ելույթներից, դա չի զգացվում։ Եվ կրկնում եմ, էլի մանրամասների մասին չմտնելու, մենք պնդում ենք, որ խաղաղ գոյակցության և բանակցությունների միջոցով խնդիր լուծելու ճանապարհը միակ ճիշտ ճանապարհն է, ոչ թե նրա համար։ Սա կարևոր է, որ մենք ուժեղ չենք, որ մենք չենք կարող Ադրբեջանին պատասխանել, մենք չենք կարող Ադրբեջանին հավասարազոր կամ ավելի հակառված տալ, ոչ, մենք գտնում ենք, որ տարածքները պահպանելու և Հայաստանի զարգացման ու Ղարաբաղի պահպանության միակ ճիշտ ճանապարհ փոխզիջումային բանակցային ճանապարհն է։ Շատ բարի։ Տեսեք, պարոն Մանկան, նախագահ Սերժ Սարգսյանը ասում է, որ ի տարբերություն այլ փաստաթղթերի, Կազանյան փաստաթուղթը, որը հենց ինքն էր ինչպես հայտարարել, պատրաստ էր եղել ստորագրել 2011 թվականին, որը ստեղության այդպես պարաֆինանսված պահված է, նա ասում է, որ սա ի տարբերություն այլ փաստաթղթերի պարզապես իպահ չի հանձնվել ԵԱՀԿ Մինսկի խմբին, այլ ըստ էության շարունակում է մնալ այսպես դեռևս, հա, քննարկվող կամ հնարավոր քննարկվող փաստաթուղթ։ Եվ այդ փաստաթղթի վերաբերյալ ասում են, որ դեռևս ամենալավ այսպես մանրամասներ հաղորդել է հենց ինքը Սերժ Սարգսյանը իր հայտնի երկու հարցազրույցներում Բլումբերգին տված, որ ասել էր, որ այդ փաստաթուղթը իրենից ենթադրում է տարածքների վերադարձ 5+2 այդ շրջանները։ Հիմա տեսեք, երբ դուք եք խոսում զիջումների մասին կամ այն ժամանակ նախընտրական շրջանում, հիշում եք, այլ ուժեր այսպես հակադարձում էին ձեզ, դաշնակցություններ շատ այսպես կոշտ հակադարձում նախագահ Տեր-Պետրոսյանին, հիմա ասում են, այդ դեպքում ինչու դաշնակցությունը, որը նստած էր այդ նույն դահլիճում, և հիմա էլ արդեն կոալիցիոն գործընկերը, և Սերժ Սարգսյանի շուրջ ես դեսում եմ, որ պատրաստ ենք փողզիջումներ, բայց հակառակ ընդդումներ չկա։ Սերժ ջան, ինձ մի քաշեք շատ մանրամասների մեջ, իմ մտածումը քաղաքական է, լուծում պետք է գնա, լուծում չգնալը պատերազմ։ Դեպքում դաշնակցությունը, որ նույն բանը ըստ էության դուք եք ասում, դեր դեմ ես միշտ ասել եմ, իրանք երկու շերտից են, ներսում գիտեն իրականությունը, դրսում ցույց են տալիս իրանց հերոս, ներսում փիսիկ են, որովհետև գիտեն դառը իրականությունը, գիտեն մեր հնարավորությունները, գիտեն ինչ ճնշումներ կան միջազգային հանրության կողմից, դրսում իրանց հերոս են պետք տալ, որ սփյուռքում հավատան, այս ինչ հերոս են, այս ինչ բան տղեկ են, բայց այդ ամենը քյալագյոզություն է, քյալագյոզությունը, որովհետև իրականություն լրիվ ուրիշ տեղ է, իրականությունը լրիվ ուրիշ թվեր են, լրիվ ուրիշ քաղաքական իրավիճակ է, լրիվ ուրիշ ճնշում է, լրիվ ուրիշ պոտենցիալ է գալիս։ Թիվ ասեմ, ես միշտ խոսում եմ ձեր հետ թվերով, այս տարի բուհեր ընդունվելու համար միասնական քննությունների հայտ ներկայացել է 10,000, 9,700 մարդ, տեղերը բուհերի տեսակ, այս տարի 20,000-ի չափ են, պետական և վաստահող։ Այո, այդ հիմա ձեզ հարց եմ տալիս,
Միշտ իհարկե դժվարությամբ կարող ես թվեր հապարակել, որոնք դառնեն. Այս թվերով 4 միլիոն ապահովելու ես, զարգացող բանակը ապահովելու ես, բյուջեն ապահովելու ես։ Հիմա այդ թեմային կոնկրետ այս Ղարաբաղի վերջին հարցստան, տեսեք։ Չէ, Ղարաբաղից էլ շատ հարց մի չէ։ Մեկ վերջին հարցը ասում է, որ անընդունել է նաև, որ երբ որ դուք մեղադրում եք իշխանությունները, որ իրենք փորձում են ստատուս քվոն պահպանել, որտեղ ասում ենք չենք ուզում պահպանել ստատուս քվոն, մեր նպատակը դա չէ։ Իսկ անընդունել է ձեր այդ մոտեցումը, որ դուք ասում եք, որ իշխանությունները կարող են։ Ում հետ առանձին հանդիպում ես, իրենք բոլորը ասում են, որ մենք ճիշտ ենք։ Որ ստատուս քվոն քայքայում է Հայաստանը։ Ստատուս քվոն ժամանակի առումով տանում է ինքնին է ասում, որ դա այդպես է, բայց ասում է, որ դուք երբ մեղադրում եք իրեն, որ իշխանությունները փորձում են պահպանել, այլ ոչ թե լուծել խնդիրը, դա շատ լավ, թող մեզ ապացուցի, որ ինքը ճիշտ է, գնանք այդ ճանապարով, գնա լուծում անի։ Խնդրի լուծումը մեծ-մեծ խոսալի չէ։ Հայաստանը Ադրբեջանն է դարձնում։ Եղբայր, մենք խոսում ենք Հայաստանի դիրքորոշումների մասին։ Հայաստանը թող հստակ արտա այդ իր դիրքորոշումը։ Ասում է փողզիջումներ, գուցե բանակցային գործընթաց, իսկ եթե հանկարծ ապացուցվեց, որ Ադրբեջանը ճիշտ է, եւ Ադրբեջանը հիմնավորեց, որ Հայաստանն է, որ չի ուզում բանակցային գործընթացին մասնակցել, եւ այդ ընթացքում ինքը քշայի միջազգային հանրության աջակցությունը, ինչը մենք ասում ենք անընդհատ, ինչը մենք որպես վտանգ ենք ներկայացնում, այս դեպքում ինչպես է դրա տակից դուրս գալու։ Մնում է իրան միակ տարբերակը, որ պատերազմը սկսվի։ Մոնիկան այս հարցում հաշվառվում Յակոմինսկի խմբի վերջին հայտարարությունում, մեր այսպես դերակատարությունը, մեր գործոնը, որտեղ Յակոմինսկի խմբի համանախագահները 3 հայտարարություն են տարածել, ասում են, որ ըստեղության առաջին անգամ կամ եզակի դեպքերից է, որ հասցեական այսպես նշվում է, որ Ադրբեջանն անգամ կողմնի առաջինը խախտել հրադադարը։ Ցավոք սրտի այս խաղի մեջ եւ Հայաստանի եւ Ադրբեջանի դերը այնքան չէ, որքան դուք պատկերացնում եք կամ որքան մենք կուզեինք։ Մենք կարող ենք նպաստել, խանգարել, աջակցել այդ գործընթացին, բայց ոչ ավելին, քան երանախագահների ցանկությունն է։ Խելոք է այն քաղաքական ուժը, այն ղեկավարը, համընկացնում է, որը ներդաշնակ է դարձնում մեր ցանկությունները, մեր հնարավորությունները երանախագահների ցանկություններին եւ առաջարկներին, թե չէ հակառակ պրոտոխոսությամբ ընդհակառակը դարձ ուղությամբ է գնում։ Պարոն Մանուկյան, հիմա անդրադառնանք նախագահ Սերսարքսյանի ելույթի այսպես այլ Զերին, հա, ասաց, որ նոր սահմանադրությունը հնարավորություն տվեց խուսափելու հետընտրական ճգնաժամերին, նկատի ունենալով, որ ապրիլի 2-ից հետո ի տարբերություն այլ ընտրությունների, ես ամենևին ցանկություն չունեմ Սերժ Սարգսյանի ելույթ մեկնաբանելու, բացատրելու, բացարձակ ես ունեմ իմ մտածումները, իմ դիտարկումները, իմ ինֆորմացիան, որի մեջ մասնակից ենք, այսինքն ես կարող եմ ներկայացնել այն ինչ որ ասեք, այն ինչ որ ուզում եմ, բայց ոչ իրա ելույթի այսպես լույսի ներքո, բացարձակ ինձ հաճելի չէ այդ ձեր ասած։ Քանի որ Սերժ Սարգսյանը խոսում ոչ մեն իրանունից, այլ ընդհանրապես ձեր ասած, այս երկու ընտրությունները ցույց տվեցի պարլամենտականը եւ ավականին, որին դուք լավ մասնակցել եք եւ ձեր մաշկի վրա եք զգացել, ինչ դեմոկրատական ընտրություններ ենք անցկացել, ցույց տվեցին, որ Հայաստանի ընտրությունները այլևս գործիք չեն, որ մենք արագընթաց գնում ենք դեպի միապետություն, գնում ենք բռնապետություն եւ միակուսակցականություն դառնում է օրինական միջոց։ Ի տարբերություն կոմունիստների, ի տարբերություն, չգիտեմ, Հյուսիսային Կորեայի, այստեղ ժողովրդավարություն ասում են, որ ժողովրդավարություն անում են։ Այստեղ գոնե կա, ասենք, խոսելու հնարավորություն, մենք Հյուսիսային Կորեայի տարբերությունն ունենալու, որ ես ու դու կարող ենք այսօր խոսել ցանկացած բանից։ Այնտեղ դա չկա։ Սա է մեր ժողովրդավարության շղարշը։ Այս երկու ընտրությունները ցույց տվեցին, որ քաղաքացին ոչնչացրեն այն աստիճանի, որ երկու ամսամեջ երկու անգամ մսով ճաշը ուտելը իր համար դարձել է նպատակ, դարձել է հնարավորություն, որովհետև այն գումարները, որ բաժանվեց քաղաքացին, փրկել են այդ մի քանի օրվա ընթացքում։ Ուրեմն իշխանությունը ինչ գործիքներ կիրառեց։ Տերը ասած, ասում են մսով ճաշը դարձել արդեն այսպես տոնական։ Ընտրությունից ընտրություն, այո, ընտրական գյուղերում ասում են, երբ են միսուտում, երբ որ մարդ համահանում, կամ էլ այդ անասն համահանում, որին պետք է օգտեն։ Հիմա այս մեր ընտրությունները դարձան այնպիսի խեղճ ու կրակ դաշտի վրա իրականացող գործընթաց, որ այդ մարդիկ խորոված ուտել երեխին, խորոված տասնել կամ հաջորդ օրը նրա համար կոշիկ առնել, դարձել փրկություն։ Այս վիճակում ընտրություններ խոսելու մասին, որպես ընտրություն, ամոթ է այդ տերմինը օգտագործելը, սա է, մենք գնում ենք բոլշևիզմի, արագացված գնում ենք բոլշևիզմի, եւ այն ձեռքբերումները, որ 90-91 թվականին մենք ձեռք ենք բերել մեր երկրով, մեր հաղթանակներով, մեր ճարքերով, այս մարդիկ մսխում են արագացված տեմպերով, եւ սա է մեր ժողովրդավարության այսօրվա գործընթացը, սա ձեզ հորետես չհամարեք։
Սա դառնալու է մեր երկրի առաջիկա դժբախտությունների հիմքը, որտեղ քաղաքացին որպես գործոն չկա. Այսինքն քաղաքացին, որը կարող է ոգևորված զինվոր տալ, կրթություն ստանալ, հարկ մուծել, գործատեղ ստեղծել, ամենևին ընտրությամբ դեպուտատ ու պրեզիդենտ ընտրել, չկա այդ քաղաքացին. Այսինքն Սերժ Սարգսյանի և ես իշխանության հիմնական վնասը մեր երկրին դա է, որ ոչնչացել են քաղաքացին. Երկիր, որը չունի քաղաքացի։ Պարոն Մանուկյան, հենց այդ աղքատության կոնտեքստում, օրինակ նույնն է, հա, նա չեք ուզում իր Չէ, ասեք։ Նախագահ Սերժ Սարգսյանը, դուք ձեր գործանում եք։ Հիշող հանրապետական կուսակցությունը, հա, իդեմս նախագահ Սերժ Սարգսյանի մտադրեն առաջիկա 5 տարին աղքատությունը դարձնել 18% Հայաստան։ Հա։ Դուք քանի որ պարբերաբար, ես գիտեմ, ուսումնասիրում եք այս թվերը, նաև ժողովրդագրության թվերը, այսպես աղքատության թվերը, կարող է 5 տարում նման քայլեր ձեռնարկել։ Անեկդոտիկ թվեր, որ 5 տարվա ընթացքում ընդհակառակ է թիվը Անեկդոտը հիշում եք, չէ՞, որ ասում են, դու էլ ասա։ Ընտրությունների ժամանակ պակաս խոստում էր տվին, մեկը 5 միլիարդ բերեց, մեկը 15 միլիարդ բերեց, մեկը հեսա Ռուսաստանից 900 միլիոն դոլար աբերում։ Միջդեռ իրականությունն այն է, որ մեր պարտքը կավելացնեն հեսա 1-2 միլիարդով, եւ դա նշանակում է, որ կատունեք այս նոր վարկային համաձայնագիրը, որ քննարկվում է։ Այո, դա մոտավորապես նշանակում է, եթե Հայաստանի միջինացված յուրաքանչյուր քաղաքացու վրա կդառնա 7-2 կդառնա, դա նշանակում է մոտավորապես ամեն քաղաքացու յուրաքանչյուրիս պարտքը կկազմի, այսպես ասեմ, 2500 դոլար։ Այսինքն ամեն ծված Հայաստանը թիվը կարող է մի քիչ նվազել, որովհետև նույն հանրապետականը մտադիր է բնակության թիվը դարձնել 4 միլիոն։ Չէ, ընդհակառակը թիվը մեծանալու է, որովհետև բնակության թիվը պակասում է։ Եթե ասում, իրենք մտադիր են 4 միլիոնի։ Մտադիր է, գիտեք ոնց է, եթե թվերը իրենք նայեն, այ հենց խորհուրդ կտամ Սերժ Սարգսյանի խորհրդականներին, ԿԳԲ-ից վերցնել, ովիրից վերցնել, սահմանից վերցնել արտագաղթի թվերը եւ ներկայացնել Սերժ Սարգսյանին։ Միայն այս տարի բուհեր դիմողների թիվը 1500-ով պակասել է։ Անցած տարի, Սիսակ ջան, Հայաստանի դպրոցական նստարանից 6000 երեխա դասարանից թողելա դուրս ա եկել, գնացելա, որից մոտավորապես 4000 տղա գնացողներ արդեն ընտանիքներին են տեղափոխում։ Իհարկե, դե պարզ թիվ եմ ասում, պետական պաշտոնական թիվը։ Այս պահին բուհեր ընդունելու համար միասնական քննության հայտ ներկայացրել է 9700 երեխա։ Անցյալ տարի այդ թիվը եղել է 1600-ով ավել։ Այսինքն եթե ամեն տարի 1600 չափ միայն ավարտական դասանում մենք կորուստ ենք ունենում, միշտ էս ման եմ ասել, մի հատ մտքով հաշվեք դա քանի զինվորացու է։ Այսինքն այս երկիրը իրենց շնորհիվ արագացված գնումակործանման, ու իրենք խոսում են աճի մասին, եղբայր, ձեր աճը ձեր գլխով կապնի, գնացեք պայք այս երկրին, այս ժողովրդին այստեղ, այնպես արեք չարտագաղթի, գոնե ֆիզիկապես Հայաստանը չոչնչանա, հետո ձեր 40 տարվա ծրագիրը կդնեք, 50 տարվա ռազմավարությունը կգրեք, պորոտախոսությամբ կգնաք Ադրբեջանին կհաղթեք։ Այս երկրի այսօրվա խնդիրը այս քաղաքացուն էստեղ պահելն է։ Դուք ոչ միայն չեք պահում էստեղ, այլ եղածինել ոչնչացնում եք, չեք թողում քվյարկի։ Պարոն Մանուկյան, ես իհարկե տնտեսագետ չեմ, բայց հիշում եմ տնտեսագետների շրջանակում կար մի այսպիսի տեսակետ, որ աղքատության այդ տոկոսի շեմի նվազումը, այսպես նաև ուղիղ կապոնի տնտեսական աճի հետ, այսինքն տնտեսական աճ պետք է լինի, որպեսզի դրան զուգահեռել աղքատության շեմը նվազի, եւ եթե 5 տարում, եթե չեմ սխալվում, հիմա մոտ 30% է նշում, որ աղքատ են Հայաստանում, որոնցից ի դեպ 13%-ը կարծես է ծայրահեղ աղքատ։ Այսինքն 5 տարվա մեջ փորձում են 18%, մոտ 10-12% աղքատությունը կրճատել, դա նշանակում որ տնտեսական մեծ աճ պետք է ունենա։ Շատ լավ է, որ թվերով ենք խոսում։ Անցյալ տարվա իրական ՀՆ-ի աճը կազմեց 0.2%։ Ոչ մեկը չի համարձակում սրա մասին խոսել։ Այդտեն ժամանակ էր, երբ 3%, 3.5% ՀՆ-ի աճի մասն էր խոսքը, փաստը ցույց տվեց, որ եւ այդ իշխանությունը, եւ Կարեն Կարապետյանը, եւ Սերժ Սարգսյանը զրոյական աճ են ցույց տվել, զրոյական։ Եվ հեռանկարում էլ ոչ մի բան չունեն։ Իրենք էլ են խոստումավում, իրենք էլ են ասում, վարկեր են վերցնելու, այսուհետև ծակերը փակելու, աշխատավարձ տալու, թոշակ տալու, զարգացման հնարավորություն չկա։ Այսօր ընկել են այդ պաշտոնակրվի այդ հիվանդությունների մեջ, մեկ ասի ծրագիր տվեք Հայաստանի զարգացման համար, ես ձեզ քվյարկեմ։ Օրինակ Բաբլոյանը ընտրվել, չէ՞, լավ մարդ է, լավ բժիշկ կա, բայց քաղաքականություն ինքը տնտեսական մոտեցում, պարլամենտի բան ունի, կոնցեպցիա ունի, մնացածները ունեն։ Լսում եք Հայաստանում հենց Սերժ Սարգսյանի ելույթի մեջ, այդքան 40 րոպե ելույթ, մի հատ կետ ասեք,
մեկ ժամ 10 այս այդքան չկարողացա կարդամ կամ լսեմ։ Դուք կարող եք ընդդեմ գտնել մի հատ կոնցեպտուալ զարգացման ծրագրային կետ։ Մոտեցում։ Մոտեցում, որ ինքը հարկային դաշտ։ Ինչ մոտեցում, ասում եմ 5 տարում աղքատությունը կնվազեցնենք։ Ես էլ 20%-ով եմ ավելացնելու, դուք էլ կարող եք ասել 35%-ով։ Միջոցը, գործիքը, ձևը, ճանապարհը, լավ իշխանությունը, հո օրոտախոսության։ Այսինքն դուք այդ ամենը ակնկալում եք, որ պետք է լինի նախագահի երեկ։ Ոչ, հնարավոր չէ։ Նախագահը գոնե այսպես ուղենի։ Եղբայրի նայեք ովքեր են մտել պարլամենտ, նոր խոսեք։ Սամնադրության խախտումով Հայաստանի ամենամեծ հարուստները նորից պարլամենտում են։ Ամենամեծ օլիգարխները, ամենամեծ օդիոզները պարլամենտում են։ Եվ դուք այս կարգի կազմից ասում եք տնտեսական ռեֆորմներ, քաղաքական ռեֆորմներ։ Ձեր ասած աղքատության եւ հարուստների հերացումը տարաբաժանում հիմա ավելի ծայրահեղ վիճակ է հասել։ Ավելի իրանք մի քանի հոգի իրանց գողերից էլ կուտեն, գողերի քանակը կքչանա, մաֆիոզների քանակը կքչանա, եւ այս շեղվածությունը, բևեռացումը ավելի է լինելու։ Սա է, այդ պարտնել կվերցնեն։ Եվ ընդդուցումներից հետո 5-ից 10% ապրանքների թանկացում է եղել առաջին սպառման ապրանքների։ Որպես հա այդպես միջոց նշված այդ ծրագրի իրականացման ըստ էության Սարգսյանը նկատի ունեց նաև կոռուպցիայի դեմ պայքարը, որ պետք է կոռուպցիան վերացնել, ասում են, որ հիմա կոռուպցիան ավելի տեսանելի է դարձել։ Լսեք, այնքան տխուր է, պիտի խնդաս, այլ ուշ ձև չկա։ Այսինքն մենք հիմա ոչ թե ունենք իշխանությունների եւ կոռուպցիայի ծերտաճում, այլ մենք ունենք կոռուպցիոն ձևավորված իշխանություն։ Այսինքն այս իշխանությունը առաջ ասում ենք, ասենք գողերն ու իշխանությունը սերտաճած են, չէ՞, հիմա գողերը ձևավորել են իշխանություն։ Միայն իշխանություն ձևավորվել է այսօր փողով։ Բոլոր 40,000, 20,000 ձայները, ովքեր հավաքել են, ձևավորել են օրենսդրի իշխանություն, փողով են արել այդ բանը։ Այսինքն իրանք կոռուպցիան հասավ այն աստիճանի, որ օրենսդրի իշխանությունը առնված է ժողովրդից կոռուպցիայի փողի միջոցով, շանտաժի, վակի եւ այլ, կարեւոր չի ինչ մեթոդ կիրառեց։ Այսինքն խոսել կոռուպցիայի մասին, երբ որ բոլոր ընտրվածները փողով են ընտրվել եւ կոռուպցիայով են ընտրվել, Կարեն Կարապետյանը հայտարարեց, լավ, ով այն լեզվից քաշում չի հայտարարել, որ սա ամենաարդար ընտրություններն էր։ Եղբայր, իջի փողոց, եթե 100 հոգու հարցնես, ինչպես է անցել ընտրությունը, մի հոգի ասի, որ ընտրությունները անցել է արդար, ես ներեգություն եմ խնդրում բոլորի ներկայությամբ ձեր խմբակցությամբ, 100-ից մեկը թող ասի։ Այսինքն ժողովրդին դնել հիմարի տեղ, այդպեսի ցինիկությամբ չեն լինի անգամ հանրապետական կուսակցության ներկայացումը։ Ոչ, հանրապետական կուսակցությունը իրենք շատ լավ գիտեն, ամենտեղ ներկայացնում են, որ փողոս էսքան փողա ծախս է, էսքան ձայն է ստացել, էսքան փողը գնացել է հետաբերել, գիտեք մնացած կուսակցությունը ի՞նչ է կատարում, մաքուր թղթերի վրա ստորագրություն դնող պատգամավորներով են լցվել պարլամենտ, ու այս բանից հետո իրենք համարձակություն են ասել, որ կոռուպցիայի դեմ պայքարի իրենք ստրատեգիա են անելու, էամութը։ Եթե իրենց խնդիրը վերջնականապես հիասթափացնել է ժողովրդին, ճիշտ են անում։ Բայց ինչպես չի, որ ես եկել եմ ձեր հաղորդմանը միայն իրականություն ներկայացնելու, թե ինչ դժվար, դժգույն վիճակ է։ Ամենևին, չկա զսպանակ, որ մինչև վերջ սեղմվում է, չկա ռեզին, որ մինչև վերջ ձգվում է, կտրվում է, միտեղ կտրվում է, իսկ իրանք արագացնում են այդ կտրվելը։ Եվ եթե հիմա մեզ համար շատ դժվար կլինի ասել, ժողովուրդ ջան, մենք միայն ընտրություններով կգնանք իշխանապողության, այլ ճանապարհ չկա, հիմա այդ բանը մենք չենք կարող ասել։ Եվ ժողովրդի ցանկացած դրսևորում կարող է արդարացված լինել, իրենք նպաստում են դրան։ Արագացված նպաստում են, որ Հայաստանում կամ արտագաղթ լինի վերջնական ժողովրդ կորչի, կամ ժողովրդին սեղմեն ենք, որ ինքը սպունգի, ռեզինի, զսպանակի նման բացվի եւ հակահարված դա։ Ես կարծում եմ ճանապարհը կարճ են անդրադառնանք, հա, այդ խորհրդարանին արդեն երկրորդ օրն է ընթանում, այս հետ արդյոք հասցրել եք հետևել խորհրդարանի նիստերին, այնտեղ չասեմ լավ հայազգային կոնգրեսի, այս ընդդիմության պակաս նկատել եք։ Գիտեք, ես որ նստում եի նիստերին, արանքում կամ հետո գնում է նորմալ երաժշտություն էի լսում, նորմալ գրականություն էի կարդում, որ ինձ մաքրեմ, ռեստարտ անեմ։ Հիմա ինձ թվում է, թե որ դուրս գամ այդ ախտահարվածությունից, հեռու կլինեմ,
ազատ կլինեմ, կզբաղվեմ իմ նկարչությամբ, երաժշտությամբ, չգիտեմ, գրելով, կարդալով։ Ցավոք սրտի այդպես չի, որովհետև չես կարողանում կտրվել իրականությունից։ Քեզ մեղադրում ես, որ իրանք չունես չշփվել այս իրականության հետ։ Եվ նույն զզվանքը, նույն ատելությունը, նույն տհաճությունը, որ զգում էի դահլիճում այդ քծնողների եւ դատարկների դեմքերը տեսնել, նույն տպավորությունը հիմա զգում եմ էկրանից կամ կոմպյուտերի ստացած ինֆորմացիայից, ցավոք սրտի այդպես է եւ այսինքն մեր անելիքը մնում է նույնը, մեր պայքարը մնում է նույնը, մենք ժողովրդին պետք է համախմբվենք։ Ամեն դեպքում չասի կընդդիմության պակաս դուք տեսակ այդտեղ։ Ընդդիմության ի՞նչ։ Պակաս։ Որտեղ։ Խորհրդանում։ Մի քանի ամիս համբերեք, ժողովրդը մի հատ էլ հիասթափություն կապրի եւ ինքը թող հասնի այն ճշմարության, ինչին հասնելու է։ Ինչ պետք է լինի։ Էհ, կտեսնեք, համբերեք մի քիչ։ Դա մեր առաքելությունը չէ՞, երբեք փուճուրներին խփել։ Փուճուրները իրենք իրենց կբացեն։ Ձեր հետագա անելիքներից կարող եք ասել։ Նույնն է անելիքները մեր ուսուցչության նկատմամբ։ Հա, մեր քաղաքական ծրագիրը նույնն է։ Այս պահին էլ եք ճիշտ համանում, որ չմասնակցեցիք Երևանի ապահանությունից։ Առավել ավելի շատ, որովհետև ես հիմա նայում եմ Միացյալ Նահանգների ուսումնասիրությունները հավանական էսկալացիայի վրա, ռուսների հայտարարությունները, ընդհանրապես ռեգվա հայտարարությունները, Մամեդյարովի հայտարարությունները, չորս կողմ կատարվող իրադարձությունը եւ ձեզ ասեմ, որ իսկապես Ղարաբաղյան խնդրը հիմա շատ ավելի ցցում է, շատ ավելի վտանգավոր փուլում է, քան 3 ամիս առաջ, քան 5 ամիս առաջ։ Եվ մեր մտածումը այսպեսին է, իսկապես Հայաստանը պետք է Հայաստանի իշխանությունների խելքներ գլուխներ հավաքեն, սառը դատեն, սառը հաշվարկներ անեն, անկեղծ նստեն իրար հետ խելքի տան, ում հետ ուզում են թողել խելքի տան, եւ ժողովրդին ներկայացնում իրականություն եւ լուծման ճանապարհներ։ Չլուծումը լուծում չի, չլուծումներով, բռուտախոսություններով մենք այս ահագնացող խնդրի առջև չենք կարող գնալ։ Հուսանք այդպես կլինի, մեր խնդիրը մնում է դա։ Մեր քաղաքական պայքարը մնալու է Հայաստանի հիմնական թիվ 1 խնդիրները՝ արտակարգ, կոռուպցիա, պարտքեր, Ղարաբաղ եւ այլն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ, բարի եթերներ եմ ցանկանում։ Հիշեցնեմ, մենք զրուցում էինք Հայազգային կոնգրես հուսակության փոխնախագահ Արամանոկյանի հետ։